Գլխավոր շտաբի հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը իր կողմնակիցներին ժամը 4-ին հրավիրեց Հանրապետության հրապարակ։ Մինչև այդ հայրենիքի փրկության շարժումը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ու գլխավոր շտաբին սատարելու համար ժամը 3-ին Ազատության հրապարակ էր հրավիրել իր կողմնակիցներին։ Փաշինյանը իր հրավիրած հանրավաքից ուղիղ 2 ժամ առաջ դուրս եկավ կառավարության շենքից ու երթով անցավ կենտրոնի փողոցներով։ Ժամը 16:00-ին հրապարակում 3 է ունենալու ժողովուրդ ջան։ Ամենյան փողոցով շարժվեցին դեպի Մաշտոցի փողոտ, այնուհետև շարժվեցին դեպի Ազատության հրապարակ։ Այդ ընթացքում Ազատության հրապարակում հավաքվում էին հայրենիքի փրկության շարժման կողմնակիցները։ Մինչև Ազատության հրապարակ հասնելը Նիկոլ Փաշինյանը իր կողմնակիցներին հորդորեց չբախվել ընդդիմության կողմնակիցների հետ, սակայն մի քանի հատվածներում այնուամենայնիվ բախումներ եղան։ Նիկոլ Փաշինյանի երթի մասնակիցները վերադարձան Հանրապետության հրապարակ, որից հետո Փաշինյանը գնաց կառավարության շենք ու վերադարձավ ժամը 4-ին։ Նա հանրավաքը սկսեց 1 րոպե լռությամբ։ Նիկոլ Փաշինյանը զինվորականներին կոչ արեց իրենց պարտականությունները կատարել։ Նա հայտարարեց, որ զինված ուժերում իրավիճակը պետք է հանգուցալուծվի։ Նա ասաց, որ Հանրապետության նախագահի հետ հեռախոսազրույց է ունեցել և ասել է, որ նա պետք է ստորագրի իր ներկայացրած միջնորդությունը Օնիկ Գասպարյանին աշխատանքից ազատելու վերաբերյալ։ Եթե Հանրապետության նախագահի հետ միջնորդությունը չի ստորագրում, այսինքն ինչ, միանում է պետական հեղաշրջմանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երկրորդ ընտրությունը պետք է կայացնի Օնիկ Գասպարյանը, որին ինքն է նշանակել գլխավոր շտաբի պետ։ Նա հայտարարեց, որ շատ դրվագներում այդքան էլ ճիշտ չի արել, որ վստահել է Օնիկ Գասպարյանին։ Փաշինյանը առաջարկեց, որ Օնիկ Գասպարյանն ինքը դիմում գրի ու դուրս գա։ Զինված ուժերը նաև են մարդիկ, ովքեր ստորագրել են հայտարարությունը, զբաղվում են Հայաստանի Հայաստանի սահմանների, մեր հայրենիքի սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հեռանում է։ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերին կոչ արեց դադարեցնել բոլոր ակցիաները, անհնազանդության բոլոր գործողությունները և երկխոսություն սկսել։ Նա առաջարկեց օրն ու ժամը որոշել և սկսել արտահերտ ընտրությունների հարցով կոնսուլտացիաներ։ Լավ, եկեք կոնսուլտացիաներ սկսենք այդ թեմայով։ Եկեք կոնսուլտացիաներ սկսենք, եկեք կոնսուլտացիաներ սկսենք այդ թեմայով։ Հանրավաքից հետո Նիկոլ Փաշինյանը իր կողմնակիցների հետ երթ կազմակերպեց։ Այդ ընթացքում ընդդիմությունը ևս բողոքի երթ էր կազմակերպել դեպի Բաղրամյան պողոտա։ Նիկոլ Փաշինյանը իր երթն անցկացրեց հակառակ ուղությամբ՝ Տիգրան Մեծ պողոտայով դեպի Շենգավիթ։ Զորափարյան, ժամը լրատվական։